Այո, ճիշտ է, պետք է թարդ տալ սիլիբիլի անել թուրքերի հետ, սենսացիոն տեսենյութ, տեսենյութը դիտեք մինչև վերջ. Պետք է թարգ տալ թուրքերի հետ սիլիբիլի անել և շտապ պատրաստվել ամենավատ սցենարների, Արման Աբովյան. Այժմ նախկին պատգամավոր Արման Աբովյանի գրառումը. Պահո, կարծես թե իրավիճակը Ռուսաստան ՎՍ ԱՄՆ-ն գնում է դեպի սրացում. ԱՄՆ-ը պետքարտուղարությունը փոխանցել է ռուսական ԱԳՆ-ը, ամերիկացիների պատասխանը ռուսական առաջարկությունների վերաբերյալ. Խոսքը անվտանգային իրավիճակների մասին է, որոնք ռուսները պահանջում են ամերիկացիներից ՆԱՏՕ-ի հետագա ընդլայնման պարագայում։ Զուգահեռ կամաց-կամաց տարհանվում են ԱՄՆ-ի դեսպանատան աշխատողների ընտանիքները։ Զուգահեռ Ռուսաստանի դեսպանին ամերիկացիները հորդորել են լքել ԱՄՆ-ի տարածքը։ Դոնեցկի և Լուգանսկի ուղությամբ ուկրաինացիները կենտրոնացրել են 100,000-ից ավել զորք։ Ուկրաինան միայն մեկ շաբաթվա մեջ տասել է ՆԱՏՕ երկրներից ահռելի քանակությամբ զենք։ Ռուսներին փաստացի դնում են անելանելի իրավիճակի մեջ։ Կարծում եմ, որ եթե Աստված ոչ անի, սրանք գժվեն և սադրանքի դիմեն Ռուսաստանի հանդեպ, ապա իրավիճակը գլոբալ առումով ուղղակի կպայթի։ Եվ թող ոչ մեկին չթվա, որ բարբաջելով խաղաղության դարաշրջանի մասին թուրք-ադրբեջանական մարդասպանների հետ կարող ենք պլստալ այս գլոբալ կիլդիմից։ Միանշանակ, ոչ թուրքերը նենց խաղաղության դարաշրջան կսկսեն տարածաշրջանում, որ քարը քարի վրա չի մնա։ Պետք է ուղղակի լինել իրատես և թարգ տալ թուրքերի հետ սիլիբիլի անել, և պետք է շտապ պատրաստվել ամենավատ սցենարների։ Մենք պետություն ենք, ի վերջո, հասկացեք։ Չնայած ի տարբերություն Բաքվի բռնապետի, որն ամենառիթով և անառիթ հայտարարում է, որ Երևանի փրադրբեջանական քաղաք է, Հայաստանի պաշտոնատար առաջին դեմքերից և ոչ մեկը երբեք չի պնդել, թե Բաքուն հայկական քաղաք է, սակայն փաստ է, որ այն առնվազն ադրբեջանական քաղաք չի եղել նույնիսկ 19-րդ դարավերջին։ Այդ ժամանակ Կովկասյան պարսիկների այս քաղաքը ուներ ավելի շատ պարսկալեզու և հայ բնակչություն, քան ներկայիս էթնիկ ադրբեջանցիների թյուրքախոս թվականակներ նախնիների այդ բնակավայրում։ Բաքվի մոտավորապես 100,000 բնակչից միայն մոտ 40,000-ն էր շիա մահմեդական, որոնց գերակշիռ մասը կազմում էին Կովկասյան պարսիկները կամ թաթերը, իսկ հայերի թվականակը գրեթե 26,000 էր։ Գրառումը կատարել էր Վարդան Ոսկանյանը իր Facebook-յան էջում։ Չեք կարծում, որ ամեն ոք պետք է զբաղվի իր գործով։ Չգիտեմ հիմա ձեր գործը որն է, քանի որ որպես երկչուհի այդպես էլ չկայացակ։ Հիմա էլ այս առվից այն առուն թռնելով և հաճոյանալով դարձյալ աննկատ եք մնում։ Հեղափոխության ժամանակ մի փոքր այլ էիք խոսում, երևի թե ակնկալիքներ ունեիք, որի բացակայությունից հետո անմիջապես հեղափոխվեցիք։ Ժողովուրդը չի մոռացել Սերժիկի խնջույքների ժամանակ կարմիր գրքում գրանցված հայկական մուֆլոնի շարժումներով պարի և երկարվեստի ձեր անհատական կատարումները։ Անհասկանալի են ձեր խելագարվելու պատճառները, որ պատերազմի մասնակից Արուշ Արուշանյանի, Նարեկ Մանթաշյանի, Աշոտ Մինասյանի և այլոց հետ կապված քրեական գործեր կան, ովքեր ըստ օրենքի համապատասխան գտնվում են կալանավայրերում։ Այսինքն ըստ ձեզ ոմն մեկի պատերազմին մասնակից լինելը պետք է համարել հերոսություն և վերջինիս կողմից միտումնավոր կամ ոչ միտումնավոր հանցանքը հանտեսել և ազատ արձակել։ Պատերազմին կամավոր մասնակցելը կարող եք համարել արիություն, քաջություն, հայրենասիրություն, բայց համատարած բոլորին հերոս անվանել ճիշտ չեմ համարում։ Ձեր այսօրվա հերոսները ժամանակին թաթախված են եղել նախկինների մութ քաղաքական հանցանքների ներքո, ովքեր պետք է դեռ պատասխան տան։ Եվ ինչպես դուք եք ասում, որդի չունեք, որ բանակում ծառայի, և շատերն էլ փորձում են իրենց երեխաներին ծառայությունից խուսափելու համար երկրից հանել, չարաչար սխալվում եք։ Բոլորս տեսնում ենք հին ու նոր բանակի տարբերությունը, մեր նորակոչիկների պատրաստական լինելը կատարելու իրենց առջև դրված պահանջները և ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Մեզ դասեր մի տվեք, Աստծո անունն եք անընդհատ շահարկում, մեզ ձեզ տարանջատում մտցնելով, նշում, որ իրենց արածների համար պատասխան են տալու, բայց մոռանալով, որ Աստծո դատաստանին արժանանում են անխտիր բոլորը, այդ թվում նաև դուք։ Կույր և խուլ ձևանալ, թե ոչինչ չեք տեսնում և լսում, ապա թերագնահատել մեր օրյա իշխանության կատարած դրական և ահռելի աշխատանքները, փորձեք մեղք գտնել ձեր մեջ, այլ ոչ թե մեղադրեք։ Արմին է, ավելի լավ է լռեք, այլ ոչ թե բացահայտեք անարդար հոգեպես ճղճիմ լինելու, թասը չորից տարբերելու, բայց միշտ չոր և տաքուկ տեղ գտնելու փնտրտատենչ տեսակը։ Գրառումը կատարել էր Վիգեն Ծատրյանը իր Facebook-յան էջում։ Գրառմանը կից նաև Նիկոլ, ավելի լավ է կորոնա լինես, քան տղերքի շիրիմները նորից պղծես, Արմինե Գրիգորյանի խոսքը, որը հղում էր արել Հայելի.am-ը։ Ադրբեջանցի մի շարք քաղաքագետներ և ռազմագետներ պնդում են, որ եթե այս պահի դրությամբ հանկարծ պատերազմ սկսվի, ապա Ադրբեջանի զինանոցը չի կարող դիմակայել այդ պատերազմին։
Որովհետև իրենք չունեն այդ համապատասխան քանակությամբ զենքեր ու զին տեխնիկա, որպեսզի կարողանան բավարարել բանակին, որը կարող է դրա հնարավորությամբ հաղթանակ տանել։ Ադրբեջանը հաղթանակ չի ակնկալում, եթե նոր պատերազմ սկսվի։ Սա հենց իրենք ադրբեջանցներն են պնդում, շատ լավ իմանալով, որ այդ հաղթանակի հնարավորությունը չունեն, եւ կար այն, ինչ կար, եւ այլևս դա էլ գոյություն չունի։ Ադրբեջանը պատերազմի ժամանակ կորցրել է իր սպառազինության 70%-ը, ու սա կորցրել է հայ զինվորների բարձր մակարդակով աշխատանքի շնորհիվ, եւ հայ զինվորներն են, որ կարողացել են սա ոչնչացնել ու մեր բանակը արել է իր առաջ դրված հնարավորինս ամեն ինչ։ Մեր բանակի գործողությունների հիման վրա տարածվում են ինչ-որ կեղծ տեղեկություններ, իբր բանակը փախավ եւ այլն, իհարկե փախուստներ եղել են բանակից, բայց հիմնականում մարդիկ պետք է նայեն ադրբեջանի կորուստներին ու այնտեղից եզրակացնեն, արդյոք բանակը փախել է թե չէ։ Միթե Ադրբեջանը կարող էր ինքն իրեն այդպես ջախջախել, կամ ինքն է իր զինվորներին արդյոք քննարկում են Նախիջևանի խնդիրը հայ-թուրքական գործընթացի համատեքստում։ Թվում է, թե հարցը պատված է, բայց իրավական թղթապանակը փորփրելու առաջին իսկ փորձերից այս հարցը հարմում է։ Բացի այդ, պարզվել է, որ Հայաստանը մշտապես պահանջներ է ունեցել Թուրքիայի նկատմամբ։ Այս մասին հիշեցրել է Արծիկ Մինասյանը, անդրադառնալով 2015 թվականի հռչակագրին եւ այդ փաստաթղթերի, որոնց խոսվում է ցեղասպանության հետևանքների վերացման եւ հայերի անհատական, համայնքային եւ ազգային իրավունքների եւ օրինական շահերի վերականգնման մասին։ Քննարկվում է նաեւ 1921 թվականի Կարծի ռուս-թուրքական պայմանագրով հաստատված սահմանների հարցը։ Եվ Փաշինյանին ասուլիսի ժամանակ հարցրել են, արդյոք պատրաստ է ճանաչել այդ սահմանները։ Այս կապակցությամբ անսպասելի մեկ այլ թեմայի հայտ եկավ Գյումրիի 102-րդ ռուսական բազան։ Գրատվամիջոցները գրեցին, որ բազան կարող է դուրս բերվել, եթե Հայաստանն ու Թուրքիան բացեն սահմանը։ Թեև ԿՊ պատգամավորները ստիպված են եղել հերքել այս տեղեկությունը, սակայն ակնհայտ է, որ հայ-թուրքական երկխոսությունը ակտուալացնում է ԱՊՀ արտաքին սահմանների հարցը։ Հայաստանի իշխող կուսակցությունն ակնհայտորեն պատրաստ չէ պատասխանել այս հարցերին, իսկ հարաբերություն Բրունսկին եւ ոչնչացվելու է։ Հնարավոր է իրենք տարածքային կորուստներ ունենան, եւ դա լինի օրինակ մի քանի գյուղ ու մի քանի քաղաք։ Իհարկե սա այն դեպքում, եթե պատերազմ լինի, բայց հուսով ենք այդ պատերազմը չի լինի։ Բայց եթե Ադրբեջանը գնա այդ խելագարությանը, ապա հայկական կողմը այդ ընթացքում պետք է անցնի գրոհման, եւ ինչը որ գրոհեց, աշխարհն այլևս չի կարող պարտադրել Հայաստանին, որ Հայաստանը դա պետք է վերադարձնի Ադրբեջանին։ Դա կլինի Ադրբեջանի պատիժը հայերի կողմից, եւ այդ դեպքում ռուսական կողմը բնականաբար, երբ տեսնի, որ ադրբեջանցները այլևս չեն կարողանում պայքարել, խնդրելու են հայերին, որ հայերը կանգնեցնեն պատերազմը, որպեսզի Ադրբեջանը կրկին փրկվի, եւ նոյեմբերի 9-ին պատերազմը կանգնեց։ Հայկական կողմը շատ լուրջ կորուստներ ուներ, բայց կարելի ասել, որ ամեն ինչ կորած չէր։ Չնայած նրան, որ փրկվեցին տասնյակ հազարավոր կյանքեր, մարդիկ շրջափակման մեջ էին, բայց շատերն էլ այդ ժամանակ գերեվարվեցին ու այսօր Ադրբեջանում են բոլոր այն մարդիկ, ովքեր որ գերեվարվել են նոյեմբերի 9-ից հետո, այսինքն պայմանագիրը ստորագրվել է եւ իրենք գերեվարվել են, մի մասը ոլորվել է, իսկ մյուս մասն էլ անհայտ նպատակներով մեկնել է Լեռնային Ղարաբաղ եւ իրենք հայտնվել են Թշնամու ձեռքերում։